Հարև ձեզ, հարգելի գործընկերներ, այսօր հավաքվել ենք բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարի փոփոխության կապակցությամբ։ Նախև առաջ ուզում եմ շնորհակալություն հայտնել պարոն Արշակյանին, ով այսօր ցավոք քաղաքում չի և չի մասնակցում, բայց մենք խոսել ենք իր հետ։ Պարոն Արշակյանը զրոյից, կարելի ասել, ստեղծել է նախարարությունը, հիմնականում իր կողմից առաջ քաշված գաղափարների վրա խարսխված ինստիտուտ է, այս ինստիտուտը, և շատ ուղություններում, նորարարական ուղություններում արդեն իսկ հաջողություններ գրանցած նախարարություն է։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել պարոն Արշակյանին իր կատարած աշխատանքի համար, շնորհակալություն հայտնել այն պրոֆեսիոնալ թիմի համար, որ ինքը հավաքել է նախարարությունը, և ներկայացնել նոր նախարարին, պարոն Չոբանյանին, ով նախկինում զբաղեցրել է Տավուշի մարզպետի պաշտոնը, և իր պաշտոնում նույնպես եղել է շատ արդյունավետ մարդ, ով որ նույնպես տեխնոլոգիական ոլորտից է, եղել է UIT Expo ընկերության տնօրենը, երկու այլ տեխնոլոգիական ընկերությունների հիմնադիր, և ես համոզված եմ, որ պարոն Արշակյանի սկսած և նախաձեռնած գործերը հաջողությամբ շարունակվելու են, և նախարարությունը իր ոլորտում նոր բարձունքներ է գրանցելու։ Հետևաբար, պարոն նախարար, շնորհավորում եմ ձեզ, մաղթում եմ ձեզ արդյունավետ աշխատանք թիմի հետ։ Կարծում եմ, նախարարությունը բավականին ոլորտային իր ֆունկցիաներում բավականին լայն է, և կան ոլորտներ, որոնք որ իրապես խորքային վերափոխման և վերանայման կարիք ունեն, մասնավորապես ռազմարդյունաբերությունը, կարծում եմ, այն ոլորտներից մեկն է, որի վրա մեծ ուշադրություն պետք է դարձնենք Հայաստանում, և պետական ամենաբարձր մակարդակի ուշադրության կենտրոնում է լինելու այդ ոլորտը մեր դիմադրողականության և պաշտպանության կարևորագույն կոմպոնենտներից մեկն է ռազմարդյունաբերությունը, և գալիք տարիների ընթացքում դա այն ոլորտն է, որը որ շեշտակի տեմպերով պետք է զարգանա։ Թվայնացման ստանդարտների ներդրման աշխատանքները, որոնք որ արդեն իսկ նախարարության կողմից առաջ քաշված ռազմավարության համաձայն որոշակի պրոցեսներ արդեն իսկ սկսվել են, ես կարծում եմ, մենք թվայնացման ոլորտում նույնպես մեծ անելի, առաջին հերթին ստանդարտների մշակման և ներդրման ոլորտում մեծ անելիքներ ունենք, և այդ առումով նույնպես պարոն նախարար, ձեր ուշադրությունը կխնդրեմ դրա վրա նույնպես սևեռել։ Եվ նաև կրթական կոմպոնենտը, որ արդեն իսկ կարելի ասել բավականին հաջողված ծրագիր է, նախարարության կողմից առաջնորդվող տեխնոլոգիական ոլորտում նոր կադրերի պատրաստման, ես կարծում եմ, դա նույնպես այն ուղությունն է, որը որ չի կարելի աչքաթողանել, և պետք է շարունակել այդ ուղության վրա նույնպես կենտրոնանալ։ Շնորհակալություն եմ հայտնում բոլորիդ, շնորհակալություն եմ հայտնում ևս մենք անգամ պարոն Արշակյանին, ես պարոն Չոբանյան, ձեզ հաջողություն եմ մաղթում։